Այսօր վաղ առավոտյան նորից հակառակորդը նախաձեռնել է հարձակողական գործողություններ 2-3 ուղություններով։ Ողջ օրվա ընթացքում համառ մարտեր են ընթացել, հատկապես հարավային ուղությամբ մեծ արաքսյան հատվածում, որտեղ մեր զորքերը հերոսական դիմադրություն են ցույց տալիս հակառակորդին եւ ընթացել են ծանր մարտեր։ Երկուստեք կան կորուստներ, հակառակորդին պատճառվել է զգալի թվով կորուստներ, որոշ բնակեցերում հաջողվել է հետ շպրտել։ Ընդհանուր առմամբ իրավիճակը շարունակում է ծանր մնալ։ Մեր զորքերը հերոսական դիմադրություն են ցույց տալիս բոլոր հատվածներում։ Հակառակորդը կիրառում է չափազանց մեծ քանակի ուժեր, հատկապես հետևակ, անդադար գրող խմբեր, անդադար հրետանային կրակ և օդուժի տարբեր միջոցներ։ Ընդհանուր առմամբ իրավիճակը շարունակում է լարված մնալ, գիշերային ժամերին որոշակի թուլացում է տեղի ունենում կրակի։ Սակայն առավոտները նորից վերսկսում են հարձակումները, տարբեր ուղություններով սաստկանում են կամ մի փոքր թուլանում։